Շատ ուրախ ենք, սիրելի քույր երեխպայներ։ Իրոք, ինչպես Արեգ եղբայր ասեց, սա մեր տարվա առաջին հավաքույթն է Հիսուսի ծնունդից հետո, որ մենք կատարում ենք, թող Սուրբ Հոգին օգնի մեզ ալաբելի զորացնի ես վերջին եւ ծանր ժամանակների մեջ, իրոք Հիսուսի ծնունդը թողեն սրտերի մեջ, որոնց մեջ որ չի այցելեր դեռ, լդեր տեղ չի գտել, թող Հիսուսը թափանցի իրոք ես նոր տարով եւ այդ խավարը դարձնի լույս, ինչպես որ Սուրբ գրքում է գրված, խավարի մեջ նստած լույս ժողովուրդը իրեն սրտերի մեջ լույս ծագեցավ։ Սիրելի ժողովուրդ ջան, թող իրոք Սուրբ Հոգին մեզ մխի թարի, իրոք այսօր հայ ազգը ճիշտ է տարին փոխվել է, բայց մարդկանց սրտերը դեռ վշտերի մեջ, շատ ցավերի մեջ, շատ խնդիրների մեջ են։ Դրա համար մեր նպատակն է, մեր փափագնա եւ մեր աղոթքն է, բոլորիս աղոթք, եկեղեցու աղոթքն է, որ իրոք Աստված ուշտ է հայ ժողովրդին, որ իրեն կարողանան այս դժվարությունը հաղթարեն։ Եվ Հիսուսի ծնունդը թող իրոք տա ուժը այդ, որ ովքեր որ չգիտեն Տիրոջ մասին, իր գալու նպատակի մասին, որ ինչի համար Հիսուս երկնքի փառքը թողեց, ինչի համար ինքը մարդացավ, նպատակը որն էր, ոչ թե միայն լոգ, որ այստեղ մարդիկ հաջողություն ունեն, այն ինչպես որ Իսրայել ժողովուրդն էր մտածում, որ երբ որ տեսնում էր Տեր Հիսուսի կատարած հրաշքները, նշանները, հացով լեցնելը, որ մարդիկ կշտանում էին, խնդիր չունեին, ուզում էին մարմնավոր թագավոր իրենց համար դնեին, բայց Տիրոջ գալու նպատակը դա չէր, այլ Հիսուսի գալու նպատակն է, որպեսզի մարդկանց մեղքի իշխանությունից դարձներ, ազատագրեր, այդ խավարը լույսի փոխեր, բայց ցավոք սրտի Իսրայելը այդ ամեն ինչը չհասկացավ, չընդունեց, ինչպես որ Հովանու ավետարան առաջի գլխի մեջ է գրված, իրեններին եկավ, սակայն իրենները չընդունեցին, բայց փառք Տիրոջը, բայց հաջորդ համարները մեզ մխիթարություն են, Հեթանոս ազգի վրա այդ լույսը ծակեց, բայց ասում եմ, ովքեր որ իրեն ընդունեցին, նրանց իշխանություն տրվեց Աստծո որդիներ լինելու, կոչվելու, հարդ Տիրոջը այդ կոչումի համար, երեխաներ, եւ իրոք հայ ազգ այդ հին ազգերից մեկն է, որ 1700 տարի, 2700 քանի տարի արդեն տոնում են քրիստոնյությունը, բայց իմ այսօրվա հորդորիս նպատակը նա է, որ մենք իրոք ունենք այդքան տարիներ քրիստոնյություն մեզ վրա, բայց ճանաչենք մեր Թրկչին, ճանաչենք նրա խոսքի ճշմարտությունը, ունենանք այդ հայտնությունը կյանքի նկատմամբ, ինչպես որ Սահակ եղբայր ասեց, որ Տեր Հիսուսի գալուստը մոտիկանում է, որ մարդիկ հասկանան, մարդիկ մտածեն իրենց ճանապարհների մասին, եւ այսօրվա իմ խոսքի ուղերձը մտածելու մասին է, սա գրված է Անգեի Մարգարության մեջ, որ Աստված պատգամ տվեց Մարգարեին, եւ այսպես ասում, արդամ այդ խոսքը, սա գրված է Անգեի Մարգարության առաջի գլուխ 5-րդ համարը, Անգեի Մարգարություն 1:5, զորքերու Տերը այսպես կսե, ձեր ճամփաների մասին մտածեցեք, իրոք այսօր մենք շատ մտածելու բաներ ունենք, առիթներ ունենք, ամբողջ աշխարհը մտածում է ինչպես անի, վիրուսի դեմ, հիվանդությունների դեմ, պատերազմների դեմ, բայց Աստծո ուղերձը մեկ ուրիշ բան է, աշխարհը ամեն ինչ հոգսերի մեջ, իրանք այդ տագնապների մեջ են, բայց Աստծո մարդիկ ինչի մեջ պետք է լինեն, Աստծո խոսքը ասում է, ձեր ճամփաների մասին մտածեցեք, իրոք մտածելու շատ բաներ ունենք, այսօր շատ խնդիրներ կա, որ մարդիկ այդ խնդիրների մեջ մտածում են, չգիտեն ելքը, բայց այն մարդը, որը վստահում է Տիրոջը, իրոք Հիսուսի ծնունդը իր սրտի մեջ եղել է, ինքը պետք է մտածի իր ճանապարհների մասին, որովհետև երբ որ մարդը մտածում է իր ճանապարհների մասին, Դավիթը Սաղմոսների մեջ ասում է, երբ որ ես մտածեցի, ուզեցի, որ իմ ճանապարհները ուղեմ Աստծո շավիղների մեջ, 119-րդ Սաղմոսում շատ հետաքրքիր է գրված, որ Դավիթը երբ որ խորում էր, մտածում էր, իրեն այդ հայտնությունը բացվում էր, վերեպաներ, ես կարդամ երկու համար, իրոք Դավիթի կյանքից, որ ինչպես ինքը մտածեց եւ այդ հաջողություններին ինքը ինչպես հասավ, կարդամ 148 համարը 119 Սաղմոսի, ասում է, գիշերվա պահերին առաջ բացվեցան իմ աչքերս քու խոսքերիդ վրա մտածելու համար, ասում է, գիշերվա մեջ էլ երբ որ բացվում էր իմ աչքերս, ասում է, ես մտածում էի քու խոսքի վերաբերյալ, վերեպաներ, այսօր իրոք մտածելու շատ տեղեր ունենք, եւ երբ որ մենք ուսումնասիրում ենք Տեր Հիսուսի ծնունդը, այդ արքիրը, երբ որ ներկայացրեց Սահակ եղբայրը, իրոք շատ հիանալի կերպով Աստված ծնվել, նայում ենք մարդկության կողմանը ինքը տեղ չի գտել, իրոք ինքը արժանացել ամենացածր ծնունդին, որ երկրի վրա տեղ չի եղել իրեն դնելու համար,
Բայց այդ արխիրը դրա մեջ մեծ խորհուրդ կա, որ մարդը պիտի մտածի, եթե Աստծո որդին երկնքի փառքը թողեց, ինչպես որ Պողոս Առաքյալն ասում, Ֆիլիպեցիների գրքի մեջ գրված համարում, որ սա տեղ ա տալիս, որպեսզի մենք մտածենք, ինչպես որ Հիսուսն ա մտածել, սա հեշտ բան չի, սրա նկատմամբ հավատք ա պետք, սրա նկատմամբ պատերազմ ա պետք, բայց եթե մենք այսօր ունենք այդ փափագը, որ մենք իրոք ինչպես որ Քրիստոսն ա մտածել, մենք էլ ունենանք նույն միտքը, Աստված մեզ կօգնի, որովհետև երբ որ Մարիամը, որ ինքը ծնել էր արդեն Տեր Հիսուսին, հետարքիր մի պատմություն ա, որ մոգերը եկան, այցելություն արեցին, գրված ա, որ մոգերը սկսեցին խոսել, սա գրված ա Ղուկասի ավետարան 2-րդ գլուխ 19-րդ համարում, երբ որ մոգերը սկսեցին Հիսուսի մասին պատմել, Մարիամը զարմացած էր, ինքը դեռ շատ բան չգիտեր, ինքը գիտեր, որ Իրանից ով պետք ա ծնվի, բայց ինքը դեռ չգիտեր, երբ որ մոգերը եկան, սկսեցին զրուցել, խոսել, հայտնել, թե ինչպիսի հայտություններ ա եղել, գրված ա, որ Մարիամը այդ ամեն ինչը պահում էր իր սրտի մեջ, առաջինը պահում էր, երկրորդն էլ ասում ա մտածում էր, այսօր ինչ որ մեզ հայտնվում ա, ինչ որ մենք լսում ենք Աստծո խոսքից, որպեսզի մենք ունենանք հաջողություն, հաղթություն, հասակ ունենանք հավատքի, առաջինը պիտի պահենք մեր սրտի մեջ, երկրորդը ինչ որ պահում ենք, դրա մասին պիտի մտածենք, երբ որ մտածում ես, կատարվում ա հայտնություն, որովհետև Պողոս Առաքյալը Ֆիլիպեցիներում այսպես ա գրում Հիսուսին աշխարհ գալու այդ միջոց ինչպես եղավ և ինքը ինչպես ծնվեց, և այսպես ա ասում 2-րդ գլուխ Ֆիլիպեցիների 6-րդ համարը, որ խոսում ա Հիսուսի մասին, և այսպես ասում, որ Աստծո կերպարանքը ունենալով ուներ դա, հափշտակություն չսեպեց Աստծուն հավասար լինել, հապա անձ ունայնացրեց, ծառայի կերպարանք առնելով, մարդկանց նման լինելով և մարդու կերպարանքով, ինք զինքը խոնարեցրեց, մինչև իսկ մեռնելու հոժարեցավ և այն ալ խաչի մահվամբ։ Այդ Տեր Հիսուսը գիտեր ինչի համար էր գալիս աշխարհ, ինքը չէր գալիս, որպեսզի աշխարհ իրան փառավորեր, մեծարեր, ինքը գալիս էր, որպեսզի իր անձը մեզ համար խաչը հաներ, երեխաներ, դրա համար սրա մասին պետք ա մտածենք, դրա համար դրանից առաջ մարգարեն էլ էր մարգարացել, Աստված մարգարենի շրոֆթերին էլ ա դրել այդ համարը, որ ձեր ճանապարհների վրա մտածեցեք, այսինքն եթե մարդը ապրում ա մի կյանք, որ իր անձը, հլդեր փառքը, աշխարհը սիրում ա, պետք ա ունենացնի, որովհետև առաջինը, ամենադաժվարը, որը մարդը չի կարում դա անի, արել ա Տեր Հիսուսը թողելով երկնքի փառքը, ամենամեծ կարողություն, ասում ա, Աստծուն հավասար լինելով, ինքը իր անձը ինչ արեց, ունայնացրեց, սա մի ընթացք ա, սա մի ճանապարհ ա, իրոք տարիները փոխվում են, արագ-արագ տարիները աճում են, այսպես ասած, տարիք ենք առնում ենք, բայց Տերը ուզում ա, որպեսզի մենք այս տարիների մեջ մտածենք, եթե մի բանի մասին անցած տարի չենք մտածել, ավելի հոգևոր կյանքին, ավելի տիրոջը նվիրվելու, երեխաներ, տալիս ա Տերը ժամանակ, հնարավորություն դեռ, դեռ մենք գիտենք երկրի վրա ինչեր պետք ա կատարվեն, որ անցած տարի չի եղել, այս տարի մի գուցե ավելի դաժան տարի լինի, խիստ տարի լինի, նեղություն լինի, բայց Աստծո խոսքը ասում ա, մտածիր քո ճանապարհների մասին, մտածիր, որպեսզի այդ ճանապարհները հաճելի լինեն, Աստծո ճանապարհները Սուրբ Գիրքը ասում ա, հաճոյական ճանապարհներ են, պետք ա մարդը մտածի, որպեսզի ինքը կարողանա առաջինը իր եսից, իր փառքից հրաժարվի, որովհետև այսօր ամբողջ աշխարհը հպարտության մեղքի մեջ ա, ամբողջ աշխարհը իրեն ա տեսնում իշխան, բայց այսօր մեր իշխանությունը երկինքն ա, մեր թագավորությունը երկինքն ա, երեխաներ, դրա համար այստեղ Պողոս Առաքյալը ներկայացնում ա, որպեսզի մարդիկ էլ իրենք տեսնեն իրենց անձերը, իրենք այսօր ինչի մասին են մտածում, Սուրբ գրքում մի առակ ա բերում Տեր Հիսուսը, այդ առակը շատ հետարքի իրա մեջ խորհուրդ ունի, դա գրված ա Ղուկասի ավետարան 12-րդ գլուխ, անմիտ հարուստի առակն ա, բոլորս էլ շատ հայտնի, ովքեր որ կարդացել են, տեղյակ են, անմիտ հարուստ ասում ա, ինքը իրա սրտի մեջ մտածում էր, բայց ինչ էր մտածում, մի բան էր մտածում, որ Աստծուն հաճելի չէր, ինքը հարուստ էր, ինքը շատ կարողությունների տեր էր, ինքը հիվանդություն չուներ, լավ ապրուստ էր ձեռք բերել, և իր սրտի մեջ մտածում էր, և ասում էր, իմ հոգուց ասեմ, կեր խմիր, ամբարներս մեծացնեմ, կարդացեք և տեսեք, 12-րդ գլուխն ա դա, Ղուկասի ավետարան, բայց հետարքիր ա, ինչի մասին, որ ինքը մտածում էր, ինչպիսի պատասխան եղավ այդ հիմարին, անմիտ հիմար ա գրված, ինքը հարուստ էր, բայց անմիտ էր, Աստված պատասխանեց, ով անմիտ, այսօր քո հոգին, որ ես վերցնեմ, այդ քո կարողությունը ում ա մնալու,
Սիրելի քույրեր եղբայրներ, իրոք մենք մտածելու շատ բան ունենք։ Երբ որ մարդը ուսում է սրտանց, ինչ որ մի բանի հայտնություն ունենա, մտածում է դրա նկատմամբ, ինքը դրա պատասխանը ստանում է։ Այսօր խոսք ասում է, խնդրիր, պիտի տրվի քեզի։ Ինչ խնդրես, եթե չգիտես ինչի մասին խնդրես։ Դրա համար երբ որ մենք արթում ենք ֆիլիպեցիների գլուխը, տեսնում ենք նամանավանդ որ մենք նոր ենք տոնել, նրա դեր թարմա Հիսուսի ծնունդ, այսպես ասած, մեկս մեկ տեսնելով Հիսուսի ծնունդը շնորհավորում ենք, որ Հիսուս ծնվեց եւ հայտնվեց եւ մեզի եւ ձեզ մեծ ավետիս տվեց, որ իրոք ամբողջ աշխարհը այդ լույսի կարիքը ուներ, ինքը խավարի մեջ էր եւ Հիսուսի ծնունդը միայն կարող էր լուսավորել։ Այսօր Տերը ուզում է, որպեսզի այդ լույսը թափանցի մեր ծրագրերի մեջ, մեր ճանապարհների մեջ, եւ մենք հայտնվենք եւ մեզ հայտնություն լինի իմ ծրագիրը, որ ես այսօր մտածում եմ, խորում եմ։ Դեպիտեվ աստծո խոսքը ասում է, դու չգիտես մի ժամ հետո քո հետ ինչ կլինի, բայց մենք ծրագրեր ունենք։ Իրոք, յուրաքանչյուր գիտակ մարդ ինքը ծրագիր ունի, ինքը նպատակ ունի, անիմաստ չի ապրում, բայց մենք ամեն բանի մեջ հանձնվում ենք Տիրոջը։ Տալիս ենք այդ ամեն ինչը Տիրոջ, եթե Տիրոջ կամքնա, մենք դրան կամաց-կամաց կատարում ենք աստծո միջամտությամբ, իրա ձեռքի ուժի միջամտությամբ, գիտեք, բայց եթե մի ծրագիր կա, որը աստուն հաճելի չի, թող Տերը օգնի, որպեսզի մենք ազատվենք դրանից։ Իրոք այս նոր տարվա մեջ, որ փոխվել է տարին, բայց հնարավոր է մարդ իրա նույն բնության մեջ է։ Մարդը հնարավոր է նույն ինք իրա ներսը նեղված է, տարին փոխվել է, բայց իրա մեջի անհանգստությունները դեռ, այդ դժգոհությունները դեռ կան։ Տերը թող օգնի, որպեսզի մենք դրանից ազատվենք, որովհետև Աստված ուզում է, որպեսզի մեր ծրագրերի մեջ, մեր ճանապարհների մեջ մենք օգնությունը վայելենք, որտեվ Սուրբ Գրքում հետաքրքիր մի հատ համար է գրված Մաղաքիայի մեջ, որ Աստված այդ ամեն ինչը տեսնում է, բոլորիս նպատակները Տերը գիտի։ Եթե անմիտին հինք ասեց, անմիտ, քո հոգին պիտի վերցնեմ, ուր են քո ծրագրերը, ուր ում պետք է մնան, ով պիտի ժառանգի, Սողոմոնն էլ էր ասում, ասում է, չգիտեմ ինձանից հետո եկողին, ինքը խելացի կլինի, թե անմիտ կլինի, այս հարստությունը ոնց պետք է լինի, ինքը չգիտեր, բայց Աստված ամեն բան գիտի, եւ Աստված ուզում է, որպեսզի մենք կարողանանք հասկանանք եւ հավատանք, որ Աստծո մոտ ամեն ինչը գրառվում է, ամեն ինչը, եւ հետաքրիր այսպիսի մի հատ համար է գրված Մաղաքիայի 3-րդ գլուխ 16 համար, այսպես ասում. Այն ատեն Տիրոջ մեն վախեցողները իրար ու հետ խոսեցան, Տերը մտի կրավ եւ լսեց, եւ իր առջև հիշատակի գիրք գրվեցավ Տիրոջ մեն վախեցողներուն համար ու անոր անվան վրա մտածողներու համար։ Հիշատակի գիրք կա Տիրոջ մոտ, որ ով որ մտածում է Աստծո ճանապարհների մասին, խորում է իր ընթացքը, ճիշտ է, ինքը ունի խնդիր, ինքը ունի դժվարություն, պարտություն կա, շատ ժամանակ սայթակում է, բայց երբ որ ինքը մտածում է, հիշատակի գրքի մեջ գրված է, գրվում այդ ամեն ինչ, եւ Աստված իր ձեռքը երկարացնում է, ինչպես որ շատ անգամ շատ մարդկանց, ովքեր որ ընկել են գուբերի մեջ, ինչպես որ Դավիթն էր ասում, մահվան շուկ կլինի, արտասված հովիտ կլինի, շատ խնդիրներ կան, բերեխայներ, բայց երբ որ մարդը մտածում է Աստծո մասին, իրա խոսքի մասին, այդ ամեն ինչը գրվում է, եւ երբ որ գրվում է, հայտնություն ա լինում, Աստված հայտնում է իրա խոսքը, ուրեմն թե Հովսեփին, ինչպես որ Սաղ եղբայրը կարդաց, թե Մարիամին, գրված է, երկուսն էլ մտածում են, ինչպես անեն, եվ երբ որ իրանք մտածում էին, հրեշտակն էր հայտնվում, եւ հրեշտակը պարզ ասում էր, ինչ պետք է լինի։ Հավատացեք, մենք այսօր Աստծո որդիներ ենք։ Եթե մենք Հովանու ավետարան առաջի գլուխը կարդում ենք, որ եւ որ մենք ընդունեցինք, կոչվեցինք Աստծո որդիներ, որ ոչ այլունից ենք, ոչ մարդու կամքից ենք, ոչ էլ մարդուց ենք, հապա Աստծուց ենք ծնվել, երեխաներ, ուրեմն այդ հայտնությունը կա։ Մենք մտածենք մեր ճանապարհների մասին, ինչպես որ Անգեն ասում։ Եթե մեր ճանապարհները Դավիթ ասում է, Տեր, եթե իմ ճանապարհները սխալ ճանապարհներ են, դու ինձ արդարության ճանապարհների մեջ ուղեկցիր։ Այսինքն մարդը, երբ որ մտածում է, իրոք ինքը դրա ելքը գտնում է, որովհետև իր տեսիլքը բացվում է, իր աչքերը բացվում են, եւ տեսնում է մարդը փրկությունը։ Առաջի Սաղմոսն էլ է գրված, չէ՞, առաջի Սաղմոսի մեջ էլ է գրված, երբ որ մարդը Աստծո օրենքի վրա է մտածում, ուրեմն դա հաճույքն է։ Երբ որ մարդը ինքը չի մտածում աշխարհը, որովհետև աշխարհի մտածողները, աշխարհի կյանքով ապրողները չեն կարող Աստծո օրենքի մասին մտածեն, դրա մասին խոսում է Պողոս առաքյալը հռոմեացիների մեջ, հռոմեացիների 8-րդ գլխում ասում է, այս համարը կարդամ, որպես ավելի պարզ լինի, որ մենք իրոք մտածենք Աստծո ասացի վրա,
Իրոք այդ ծրագիրը, որ ինչպես Պողոս Առաքյալը հայտնեց Ֆիլիպեցիներին, ինքը թողեց երկնքի փառքը, ինքը ցածրացավ գրեպաներ, այսօր իրոք դրա կարիքն էլ կա, որ ինձանից սկսած ես իմ անձի մեջ կարողանամ խոնարհվեմ, ինքս ինքս խոնարհեցնեմ, հպարտություն կլինի, եսասիրություն կլինի, չգիտեմ շատ ինչ հարցեր կա, ով ինչի մեջ, որ ինքը իրեն բռնում է, տեսնում է, որ ինքը դրա գերին է, թող Սուրբ Հոգին օգնի, որպես ազատագրություն լինի։ Եվ այդ ազատագրությունը այն խոսքի մեջ է, որ մենք այսօր կարդում ենք, դու այսօր քո տան մեջ կարդում ես, դու անձնական կյանքում դա պահում ես, դա քեզ ազատելու է, դա քեզ փրկելու է, բայց եթե մենք այդ խոսքից հեռու լինենք, մենք շատ շեղումների մեջ կընկնենք։ Այսօր մեզ ուղղության մեջ պահող Աստծո խոսքն է։ Սուրբ Գիրքը ասում է, ամբողջ աշխարհը չարի մեջ է, չարության մեջ է, մեղքի մեջ է, այսինքն մենք էլ ենք ապրում աշխարհի մեջ, բայց մեզ աշխարհի մեջ պահող Աստծո խոսքն է, որ մենք չարությունից հետ ենք քաշվում, որ մենք մեղքից հետ ենք քաշվում, երբաներ, դրա համար թող այս նոր տարով մենք զորանանք Աստծո խոսքով, լեցվենք Աստծո խոսքով, Հիսուսի ծնունդը միշտ մեր մեջ թարմ է մնա, իրոք ոչ թե հնանա, ինչպես այսօր շատ երկրներում հնացել է դա, որպես տոն ծես կատարում են, բայց իրանք կյանքից հեռու են, մենք այսօր այդ կյանքին հաղորդ պետք է լինենք, այսօր իրոք այսօր այս նոր տարին թող մեզ բերի, իրոք մենք ավելի լեցվենք Աստծո հոգիով, իրոք մենք ավելի ուրախ լինենք, կարողանանք մեր ներսի այդ քաոսային վիճակներ Աստծո խոսքով հանգստացնենք, որովհետև դրա կարիք այսօր հայ ազգը շատ ունի։ Իրոք մենք երբ որ աչելում ենք, շատ խնդիրներ կան, որ մարդիկ այսօր չունեն ելք, չունեն ճանապարհ, հուսահատություն, ինչի համար, որովհետև ավետարանից կտրվել են, կյանքից կտրվել են, կյանքը իրանց ներսում թուլացել է, բայց որ մարդը այդ խոսքը պահում է, երեխաներ, այդ խոսքն էլ իրեն զորավոր է դարձնում։ Որովհետև տեսեք ինչ ասում Ռոմեացիների թղթի մեջ 8-րդ գլխում այսպես է գրված. Վասնզի մարմնավոր խորհուրդը մահ է, իսկ հոգևոր խորհուրդը կյանք և խաղություն։ Վասնզի մարմնավոր խորհուրդը Աստծո դեմ ճշնամություն է, վասնզի Աստծո օրենքին չի հնազանդվում, մանավանդ չի էլ կարողանա։ Որովհետև մարմնավոր եղողները չեն կարող Աստծուն հաճելի լինել, բայց դուք մարմնով չեք, ասում Աստծո խոսքը։ Իրոք այսօր ինչ որ կա աշխարհի մեջ, դա մարմնավոր է, դրա մեջ մահ կա, և դա հաճելի չի Աստծուն, դրա համար Աստված իր որդին ուղարկեց, այդ մարմնավոր խորհուրդ, այդ մահի իշխանությունը Հիսուս Քրիստոսով, որ դադարեցնի մարդկանց մեջ, մարդիկ ունենան հավիտենական կյանք, մեղքից ազատագրություն, դա է Հիսուսի նպատակը, ինք իր անձը դրա համար ունայնացրեց, երեխաներ, ինքը այդ խաչի տառապանք, այդ խաչի կյանքը ինձ համար, քեզ համար ինքը ճաշակեց, որպեսզի մենք էլ կարողանանք դրա մասին մտածենք, և մենք տեսնենք այսօր մեր նպատակը որն է այս աշխարհի մեջ, իմ նպատակը փոխվեց տարին, ի՞նչ է իմ նպատակը, երբ որ փոխվում է տարին, այնքան բաներ են փոխվում, մարդիկ իրանց գույքն են փոխում, մեքենան են փոխում, ովքեր հնարավորություն ունեն, մարդիկ տունն են փոխում, մարդիկ երկիրն են փոխում, նոր բաներ են ուզում, դե ասում են մի կյանք պիտի ապրենք, բայց այսօր երբ որ կարդում ես ավետարան, տեսնում ես երկրի վրա որտեղ է լինես, ինչ էլ փոխվի, դրա մեջ կյանք չկա, դրան քնածող մաշխող է, կյանքի Հիսուսն է, երեխաներ, դրա համար թող Քրիստոսի ծնունդը մեր մեջ բերի այդ մտածմունքը, ուշադրություն դարձնենք մեր ճանապարհներին, շտկենք մեր ճանապարհները, եթե ճանապարհները շեղվել են, եթե ճանապարհները իրանց մեջ, չգիտեմ, լայնացել է, սիրում ենք աշխարհը, Տեր Հիսուս ասեց, դա բոլորին ասեց, բայց հետաքրքիր է, ովքեր ընդունեցին դա, ասում են նեղ դռնով ներս մտեք, մարդը մտածում է այդ նեղ դռնի մասին, մարդուն հետաքրքրում է, ինքը չի ուզում ինքը նեղ դռնով ներս մտի, ինքը ասում է հետաքրքիր է, ինչի համար, եթե լայնը կա, ավելի հարմարավետը կա, ինչի համար նեղ դռնով ներս մտնեմ, ոնց որ մտածում էր անմիտ հարուստ է, բայց հետաքրքիր է, պատասխան կա, դրա համար թող Սուրբ Հոգին օգնի, մարմնավորը չի կարա Աստծուն հաճելի լինի, երեխաներ, իսկ ինչ որ մեր ներսում մենք գիտենք, և Աստված էլ գիտի, ինչ որ մեր ներսում կա, որը որ մարմնավոր է, որը որ մահ է, Աստված իր որդին ուղարկել է, որ այդ մահի իշխանությունը քեզ վրայից վերցնի, և դու դառնաս իրանը, դու դառնաս լույսինը, որ դու մահին չծառայես, դու ծառայես կյանքին, իրոք այսօր կա երկու ճանապարհ, մահվան ճանապարհ, կյանքի ճանապարհ, մարդիկ երկուսին էլ ծառայում են, ինչ չի որ չի ծառայում, եթե մեկը սիրում է մահը, ինքը դրան է ծառայում, բայց եթե մեկը սիրում է կյանքը, ինքը դրան է ծառայում, և մենք այսօր պետք է սիրենք կյանքը, և մեր նպատակը ոչ թե մեզ զրկելն այս աշխարհից, երեխաներ, մենք պետք է ճիշտ հասկանանք հավատքի կյանքը, հավատքի կյանքը շատ օրհնյալ կյանք է,
Ինքը աստծուն ա մոտիկացնում, ինքը աստծուն ա բացում քո կյանքի մեջ։ Եթե դու տեսնում ես, որ իրոք էս վախացի կյանքը, որ շատ արագ անցնում ա, շատ արագ փոխվում ա եւ հնանում ա, ինչ կան իրանց մեջ խնդիրներ ունի, հիվանդություններ ունի, տառապանքներ ունի, վիշտեր ունի, որ ոչ երբեք ոչ մեկ, ոչ մի մարդ չի կարողացել վերցնի։ Իրոք էս աշխարհի վրա ինչ կան էլ խնդիրներ լինեն, մարդիկ այդ հարցերը չեն կարող լուծեն։ Ինչ կան էլ հարուստ լինի պետությունը, բաներ կա, որ դրա դեմը չի կարող առնի։ Կարան ինչ որ միջոցներ հնարեն, բայց դեմը չեն կարող առնեն, որովհետև մենք տեսնում ենք ավետարանով, որ այս երկրին ինչ է սպասվում։ Եվ սա ոչ թե մեզի վախ է ներշնչում, աստծուն ճանաչողներին վախ չի ներշնչում, հակառակը, աստծուց վախեցողները ավելի շատ ուրախանում են։ Ինչի համար են ուրախանում? Որ Հիսուսի խոսքը կատարվում է, աստծո խոսքը կատարվում է։ Ոչ թե մենք ուրախանում ենք, որ չարություն կա աշխարհի մեջ, մենք ճիշտ պետք է հասկանանք, մենք ուրախանում ենք նրա մասին, որ Տեր Հիսուս ասել է, ես նորից պիտի գամ։ Այդ խոսքը զորավոր է եւ հաստատում է իր այս նշանները, ինչ որ կատարվում են երկրի վրա։ Դրան վրա մենք պետք է մտածենք, ոչ թե դրանից պետք է վախենանք, ուրախալի պետք է լինենք։ Բաներ կա, որ մենք պետք է մեզի զգուշությամբ պահենք, բայց Աստծո խոսքի մասին պետք է մտածենք ու երբաներ, որովհետեւ Կարթացի Մաղաքայի մեջ Տիրոջից վախեցողները իրար հետ խորհուրդ արեցին եւ մտածեցին, եւ այդ մտածելը, ովքեր որ մտածեցին, հիշատակի գրքի մեջ Աստծո մոտ գրվեցավ։ Դրա համար, ինչ որ մենք այսօր մտածում ենք, հավատացեք, Աստված այդ ամեն ինչի տեղյակ է։ Աստված այդ ամեն ինչը գրանցում է, երեխաներ, Աստծո խոսքն ասում։ Դրա համար մտածենք այնպիսի բաներ, որ մեզ հավիտենական կյանքին է տանում։ Եթե ունենք մեր կյանքում սխալ, թերություն, կապանք կա, գերի ենք ինչ որ մի բանի, խնդրենք Տիրոջը, Աստված կարա ազատի։ Խնդրիր, ասում է Տիրոջ խոսքը, պիտի տրվի քեզի։ Խնդրիր, պիտի գտնես ելքը։ Թակես, պիտի բացվի քեզի, հայտնություն պիտի լինի։ Այնպես չի, որ Աստծո մարդիկ քույր-քույր են գնում, Աստծո մարդիկ տեսողություն ունեն, Աստծո մարդկանց մոտ քույրություն չկա, քույրություն աշխարհի մեջ կա, որ քույրը քույրին հրաշնորդում, երկուսն է փոսն ընկնում, բայց Աստծո որդիները գրված է, իրանց օրը, որ բացվում է, ավելի կատարյալ լուսավոր օր է դառնում քույրերբաներ։ Դա մարդոք Սուրբ Հոգին զորացնի մեզ, օգնի մեզ այս նոր տարվա մեջ ավելի մոտիկանանք Տիրոջը, ավելի իր ոտքերից, այսպես ասած, կառչենք եւ խնդրենք, որպեսզի Աստված հայտնվի մեր կյանքի մեջ, մեր ընտանիքների մեջ, մեր զավակների մեջ, մեր ազգի մեջ, որտեղ որ գտնվում ենք, այդ երկրի մեջ, որ իրոք մարդիկ դառնան Աստծուն։ Իրոք այսօր աշխարհը ամենավերջին ձևերով, ամենաուժգին ձևերով գնում է դեպի մեղքին, անօրինության, բայց Աստծո որդիներն էլ իրանց դերը ունեն, իրանց գործնույթը ունեն այս աշխարհի մեջ։ Մենք մեր դիրքում մնանք, մենք որպես Աստծո որդիներ ունենանք այդ հաղորդակցությունը Աստծո հետ, չկտրենք այդ կապը, ապա զորացնենք այդ կապը։ Կապը կապում ենք Աստծո խոսքով, իրա խոսքին հավատալով, իրա խոսքին վստահելով եւ իրա առջեւ խոնարհվելով, մեր անձերը խոնարհեցնենք Տիրոջ առջեւ, երեխաներ։ Եվ այս աղոթքի մեջ մենք խնդրենք Տիրոջ, ով ինչ կարիք որ ունի, ով իր ներսում որ տեսնում է, որ իր ներսում աշխարհը դեռ քաղցր է, նրա նպատակները դեռ աշխարհի վրա բացում են, երկար տարիներ են քույրերբաներ, ասա Տեր Հիսուս, ինչպես որ Մարիամին հայտնվեցիր, Հովսեփին հայտնվեցիր, Դավիթին հայտնվեցիր, Պետրոսին հայտնվեցիր, եւ այդ հայտնությունը իրենց կյանքում իրականացավ, ես էլ եմ քեզ պատկանում։ Ես այդպիսի աղոթքներ արել եմ, Տեր, ես քեզ եմ պատկանում, մենք բոլորս էլ այդպիսի աղոթքներ արել ենք, եւ Աստված իր խոսքի միջոցով ցույց է տալիս մեր վիճակը, մեր կարիքը, մեր բժշկությունը, երեխաներ, մենք իրա խոսքով ենք բժշկվում։ Դրա համար թող Տերը զորացնի մեզ, թող Տերը պահի մեզ, երեխաներ, իրոք չթուլանանք, չտկարանանք այս աշխարհի մեջ, այս նոր տարվա մեջ ավելի հավատքով լեցվենք, ավելի զորանանք, որպեսզի կարողանանք իրար մխիթարենք եւ իրար կարողանանք օգնենք, առաջինը հոգեվորը, յետքը մարմնավորը։ Թող Տերը օրհնի ձեզ։